Եկենեմ զրպարտված եւ վիրավորված է Սամյոնի մոտ։ Ասենք դու Գրեգինա Պրազյանին անջատեք, իրանք չգիտեմ։ Դե՞ս վաշկերն է, էլի։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի հիշատակած ֆեյքին դուր չի եկել Մարուկյանի բառապաշարը։ Տղամարդ պատգամավորը աղջկա մասին խոսելիս անջատել բառն է օգտագործում, որը ոչ միայն անգրագիտության արդյունք է, այլ լպիշության և անտակտության։ Իսկ Մարուկյանը ֆեյքերի դեմ պայքարում ընդամենը ջենտլմենական համաձայնության առաջարկեր է արել։ Գործող իշխանությունը խոստանա, որ իրա ֆեյքերի ֆաբրիկան են անջատում, հա՞։ Նախկին իշխանությունները խոստանա, որ իրանք իրանց են անջատում։ Իմ քայլում ոչ թե ջենտլմենական կանոններով, այլ օրենքով կպայքարեն ֆեյքերի դեմ։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն էր հայտնել, որ ֆեյքերի գրառումների դեմ օրենսդրական նախաձեռնությունն արդեն մշակել են։ Ֆեյքերի բանակը քրեականացնել։ Կա մարդ, որ դեմ է։ Երբ ֆեյքերի բրիգադիրը պայքարում է ֆեյքերի դեմ, Սոֆիա Հովսեփյանն է այսպես արձագանքել նախկին թիմակից Ալեն Սիմոնյանին։ Իշխանական ֆեյքերի գրոհին պատգամավորը իմ քայլը խմբակցությունը լքելու որոշումից հետո էր ենթարկվել։ Այ իմ սիրելի գործընկերներ, ես ինչ եղավ, ես ո՞նց եղավ, որ հիշեցիք վիրավորանքի և զրպարտության մասին։ Հիշել է Ալեն Սիմոնյանը, վիրավորանքի համար 5 միլիոն, զրպարտության համար 10 միլիոն դրամ տուգանքեր առաջարկում։ Միայն կառավարության միջամտությունից հետո համապատասխանաբար 2 և 3 միլիոնով կտուգանվի այն քաղաքացին, որը կհամարցակվի վիրավորել կամ զրպարտել ուրիշին։ Բայց անկախ պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը հորդորում է հեռու չփնտրել հնարավոր օրինազանցներին։ Դահլիճում կան մարդիկ, որոնք անբարոյականության մարմնավորում են։ Եվ առավոտ, ամեն առավոտ լուսը բացելով, ինչ որ մեկի գլխին բերում են այդպիսի պատմություն։ Ինչու է իշխանությունը այսօր խառնվել իրար, որովհետև ըստ Ուրիխանյանի վիրավորանքի ու զրպարտանքի ուխտը հիմա էլ չոքել է նրանց դրանը։ Լուսավոր Հայաստանում էլ են կասկածում խորհրդարանի փոխնախագահի ազնվությանը։ Պարոն Սիմոնյան, դուք ազնիվ եք զրպարտության և վիրավորանքի դեմ պայքարի ձեր նպատակներում։ Ես ընդհանրապես միշտ ազնիվ եմ։ Շնորհակալություն, ես ուրախ եմ, պարոն Սիմոնյան, ձեր վերածննդի համար։ Անի Սամսոնյանի հարցի մեջ Սիմոնյանը այլ նպատակներ տեսավ, բայց վստահեցրեց հարցը ոչ թե իր կամ ընդդիմադիր որևէ գործչին է վերաբերում, այլ մեր ամբողջ հանրությանը։ Հայաստանը սևերի ու սպիտակների բաժանած իշխանության ներկայացուցիչները կոչ արեցին կողմ քվեարկել Սիմոնյանի առաջարկին։ Ընդդիմությունը դեմ է, հստակ մեխանիզմներ օրենքում չկան։ Հիմա էլ պատգամավորներից շատերի դիմումները դատարանում են, բայց դատավճիռ չկա։ Որ վիրավորանքն էլ, զրպարտությունն էլ քրեականացվի, օրինակ այն օրը ինձ մի երկոտանի նամակ է գրել։ Սաղ զոհերի մեղավորը դու ես։ Հիմա ես սրան որ տանեմ, դատի տամ։ Ամիսներով ընկնելու եմ դատարանների դռները։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։